Հունվարի 7-ին, 8-ին, 9-ին, 12-ին և 13-ին լույս չի լինելու հետևյալ հասցեներում։ Հունվարի 7-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը։ Արարատի մարզի 11-ից մինչև 12-ն անց 30 Ոստան գյուղ մասնակի և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, հունվարի 8-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը։ Արարատի մարզի 11-ից մինչև 14-ն անց 30 Ոստան գյուղ մասնակի և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, հունվարի 9-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը։ Արարատի մարզի 11-ից մինչև 14-ն անց 30 Ոստան գյուղ մասնակի և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, հունվարի 12-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը։ Արարատի մարզի 11-ից մինչև 14 Արարատ քաղաք, Աբովյան, Արարատյան, Գրիբոեդովի փողոցներ մասնակի, 11-ից մինչև 14-ն անց 30 Ոստան գյուղ մասնակի և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Վայոց ձորի մարզի 11:00-ից 13:00 Վայք քաղաք հեռուստակայան ոչ բնակիչ բաժանորդ, Ջերմուկ քաղաք Վարդանյան, Շահումյան, Միասնիկյան փողոցներ մասնակի, 11:00-ից 13:30 Եղեգնաձոր քաղաք Միկոյան, Սևակի փողոցներ մասնակի, հունվարի 13-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը։ Արարատի մարզի 11:00-ից 14:00 Արարատ քաղաք Կոմիտասի, Խանջյան, Աբովյան փողոցներ մասնակի, 11:00-ից 14:30 Ոստան գյուղ մասնակի և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Վայոց ձորի մարզի 11:00-ից 13:00 Ջերմուկ քաղաք Վարդանյան, Շահումյան, Միասնիկյան փողոցներ մասնակի, 11:00-ից 13:30 Եղեգնաձոր քաղաք Անդրանիկի, Միկոյան փողոցներ մասնակի,